Կիրակի ժամը 22-ին Սուրհանկյան հերթական թողարկմանը դիտեք։ Խտրականություն, անհանդուրժողականություն, թշնաման կամ հանրության պառակտման անդառնալի հետևանքները։ Ինչու է հայուախառն խոսույթը նորմա դարձել եւ արդյոք պատճառը հասարակության դեգրադացումն է։ Չի եղել հայաստանցի եւ արցախցի, եղել է հայ։ Հասարակության շերտերը պատասխանելու են ատելությամբ։ Թվում է, թե ոնց որ պատվերով էլի։ Մուծի տանելով այս մարդկանց աշ գնացեք, ձախ գնացեք։ Իրա ուտում եք, հետո ասում եք՝ ուր է իր մտավորական։ Մկան ծակին 1000 թուման են տալիս։ Հայհոյանքը դառնում է դատարկությունը լցնելու միջոց։ Անդադար փնտրում ենք մեղավոր։ Էլեկտրաշարժիչով ներկրվող մեքենաների քվոտայի շուրջ սպեկուլյացիան կամ ուզում ենք ավելի լավ ստացվեց ինչպես միշտ։ Ինչու են դիլերները մեքենաները ներկրել ֆիզանձանց անունով եւ ինչու է միայն 8000 էլեկտրոմոբիլի համար սահմանվել մաքսատուրքի արտոնություն։ Պիկային հզորությունը ինքը աբսուրդ պարամետր է։ Ներկրում են նույն տարեթվի, նույն ձիաուժով մեքենաներ, սակայն Ֆիզանձը չի կարող այդ փաստաթղթերը տրամադրել։ Բենզինի գումար չեն տալի, թող ոչինչ։ Դա կարծում եմ անարդարություն է։ Երբ կվերանային, Աստված գիտի։ Անապահովությունը պատիժ կամ նոր ծրագիրը խոցելի խմբերի համար պատուհաս։ Ինչու են կենսական անհրաժեշտության դեղերը պոլիկլինիկաների փոխարեն վաճառում դեղատները եւ ինչու դրանց մեծ մասը նախարարության հետ չի կնքում պայմանագիր։ Առողջապահության նախարարության պիլոտային ծրագիրը, սակայն, մեծ արդյունքներ չի գրանցում։ Ամենակողմից ասել ենք, որ չենք մասնակցելու։ Կա բավականին խնդրահարույց հարցեր։ Դեղատներին ոչ ցանցային մեջտեղից հանում են։ Իրենց համար դառնում է ոչ շահութաբեր։ Չհաշվարկած ձևով գներ են ներկայացրել ու այս խնդրի առաջ են կանգնել։ Շտապ օգնության մեքենաների մասնակցությամբ նոր վթարն ու երկու բեռնատարների միանման ինքնավթարները, ով կամ ովքեր են կասկածվում պատանու սպանության մեջ եւ վտանգավոր ինչ իր հայտնաբերեցին կալանավայրի աշխատակցի բնակարանի դռան վրա։ Ասում են տեղափոխվում են երևան։ Արա, դեր մեզ մաոգլինա, ուխ։ Պատրմա, մի, մի։ Մարմնական, հա։ Շշի մեջ մեխեր կա, հենա։ Էս է իրա հետքերը։ Եկեղեցին ա փրկե քեզ, ոչ թե ճանշինը։ Պաուզանոյի տխուր պատմությունն ու բազմաթիվ հիվանդությունները, ինչու է պինդ եւ ուժեղ կինը հուսալքվել եւ ինչ է խնդրում Աստծուց։ Ես պողվա, մեր 2 ժամից կուկա։ Ճնշումն ունիմ, սիրտս 4 հատ ստենդ է դրած, 5 առողջյանի, հենց այս պահին գիշերվանից սկսվել է նորից։ Իմ աղջիկը թերի է, թերի։ Երեկոն ասեց, պամպերսը պրծավ, ինֆարկտը խփեց։ Իմ լավ ցավը տոնի։ Երազանքս է դե մի հատ լրիվ լուրջ դեր խաղամ։ Ցավոտ հարցերի պատասխանները կգտնենք միասին։